Հարգալի նախարար, ձեր բարեկամ, ողջունում եմ ձեզ և ձեր գլխավորած պատվիրակությունը Երևանում։ Իհարկե, առանձնահատուկ ժամանակ մենք անկանոնալից վերադարձանք երկրորդ օրակարգին, ինչպես նաև տարածաշրջանում կայունության և քաղաքական հարցերին։ Հարգալի մոդեր մոլորակ խոսուսի, մոխասան پرداختیم به موضوعات روابط سود و جانبه و همچنین به موضوعات مربوط به صلح و صحبت منطقه. اجرمیر کنکونه میمشاناکینگ انجلانی پاسخاتمون پاتریاب سلیم آتنسان. حالا ما بررسی خودمون را در حضور اعضای هیئت را ادامه میدیم. های ایرانکان براقت ایرافس باباکان اندرکونه که نواز میریل بجورد مدین یا بجورد درابور پاریزیاتکان حرابلی برام. دستور روابط ارمنستان ایران واقعا غنی می باشد و بر اساس آن روابط دوستی و حسن همجواری که از قرون متمادی سرچشمه می گیرد. من می چه بارکانتون هم می چه مشابتن یک گفتن یک دربیر گرونری و خاکشتونری که کوکی اپریلو دواگوین بولیناکه بولیهینکه کپادر خوستاوسین و خرکانتون. دوستی ما بهترین نمونه گفتگوی فرهنگی و ادیان و تمدن‌های مختلف می باشد. این بهترین نمونه زندگی کنار همدیگر می باشد که از بنای و زیر بنای آن اعتماد و احترام متقابل می باشد. همچنین در تشکیل خاندان یا کارمندان فضل و وندری. همین است که رسیدن به صلح و ثبات در منطقه. Հայաստանը կարևոր ներանի հետ ակակական և երկոստյան բարձր մակարդակը, սերտ առատապետական կապերը, համագործակցունը փոխադարձ հետարշություն էր տացվում ստովոցենի։ Հայաստան վե սատ է բոլոյ է գովտգույ է սիասի ու իրան ահամիատ է խարսխայել մի Որնակցան պետի նշեն, որ վերջին շրջանում բավական ապտիվ են շպունները մեր երկրների որոշային ներկայացուցիչների միջև։ در ماهای اخیر تماس‌های بین نمایندگان زمین‌های مختلف دو کشور فعال می‌باشد. այս հանդիպումը լավագույն է մտքեր փոխանակելու բազմաբնորդ փոփոխության հեռավորների շուրջ ուղղակցելու առաջիկա քայլերը։ این ملاقات یک فرصت خوبی است برای تبادل افکار در مورد دورنماهای همکاری‌های زمینه‌های مختلف و برای برنامه‌ریزی اقدامات آینده. دستایم ور همادرجان که کارمندان کارابل امربندگی از دستنر می‌پوشاند همکاری. مطمئن هستم که با تلاش‌های مشترک می‌توانیم به همکاری‌های متقابلا سودمند خودمان را استحکام و توسعه بیشتری ببخشیم. Հարգելի բարեկամ, դուք Հայաստանի ժամաներ մեր տարածաշրջանի համար ակնապալի օրերին եւ այդ փաստը մենք բարձրացնենք։ Դուստե մոստարան, շումա բե Արմենստան տաշի փողարդի դար ռուզհայ նահարան բարոյ մանտարե մա ու ին եղդամ ռա մա ու ին բեին եղդամ մա ահմիատ է բոլոյ ղայլ հաստին։ Արդեն երկու շաբաթ է ինչ Ադրբեջանի զինվաճուրը ներթափանցել են Հայաստանի Հանրապետության ցամանդերտ տարածքներ և փորձում են հրանել նոր էսկալացիա, որը հղի է տարածաշրջանային նոր սպառնալիքներով։ Դու հավտե աստ կե Ադրբեջան բե նավոհի մարզի ժումհուրի Արմենստան տաջավոզ կարդե աստ و تلاش می کند یک تشنج جدیدی توطئه کند که حامل خطرهای منطقه‌ای می باشد. آن یک بای هایستانی تارتکایی امبوچاکانسان دموقوات هایست مزندگسون اوری خیت وانکه անձաստարվա սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի կողմից Արցախի ժողովրդի ինքնորոշման և կյանքի իրավունքի դեմ ցանցազարդած պատերազմին, ինչպես նաև տարածաշրջանային քաղաքությունը վտանգելու Ադրբեջանի գործողություններին ոչ համարժեք միջազգային և տարածաշրջանային արձագանքին։ Միշակ ին տաջավոզ է տամամի արձի Արմենստան نتیجه جنگ علیه حق تعیین سرنوشت و زندگی مردم آرتاخ می باشد که در 27 سپتامبر سال گذشته از طرف آذربایجان شروع شده. این همچنین نتیجه جواب
نامناسب منطقه‌ای و بین‌المللی به عملیات آذربایجان برای به خطر انداختن صلح منطقه‌ای باشد. Կոտրված անբաժանության զգացմամբ Ադրբեջանը փորձում է ստեղծել աշխարհակական նոր իրողություններ, որոնք չեն բխում տարածաշրջանային կառուցման շարքերի երկրների շահերից. با حس تنبیه نشدگی آذربایجان تلاش می کند واقعیت‌های جدید سیاسی جغرافیایی ایجاد کند که از منافع کشورهایی که علاقمند ثبات منطقه‌ای باشند سرچشمه نمی‌گیرد. Այս պայմաններում մեր տարածաշրջանային գործընկերների հետ երկրորդությունը առավել քան կարևոր է։ در این شرایط گفتگو با همکاران منطقه‌ای ما خیلی مهم می‌باشد. یوز می کنم با شما از ایران. یک دفعه دیگر به ایران خوش آمدید. دوست عزیزم خیلی خوشحالم که در فاصله کوتاهی دوباره در ایران هستم. Սիրելի ընկեր, ես շատ ուրախ եմ, որ շատ կարճ ժամանակահատված հետո ես դարձյալ գտնվում եմ Երևանում։ Այս ձեզ գերմ շում ու از մեհմանավորի շում բսիան մջակեր։ Շնորհակալություն եմ հայտնում ձեր ջերմ ընդունելության համար։ Շարայեթ վիժեից در منطقه ما و فرصت مهمی برای گفتگو. Հատուկ պայմաններին ստեղծված տարածաշրջանում եւ հնարավորություն երկխոսության համար. Արմենստան همواره همسایه بسیار خوبی برای ایران بوده و ما یک روابط تاریخی بسیار مستحکمی داریم. Հայաստանը միշտ եղել է շատ լավ հարևան Իրան իսլամական հանրապետության համար եւ մենք պատմական շատ խորը եւ ամուր կապեր ունենք։ در حوزه روابط دو جانبه تلاش‌های خوبی صورت گرفته و سفر وزیر راه ما به ارمنستان که دیروز و پیروز اتفاق افتاد همراه با توافق‌های بسیار خوبی در جهت منافع دو کشور و منطقه بود. یکم հարաբերությունների շրջանակում շատ լավ ջանքեր են գործադրվել եւ այս վերջին երկու օրվա ընթացքում նաեւ Իրան-Իսլամական Հանրապետության ճանապարհների եւ քաղաքաշինության նախարարն էր գտնվում Հայաստանում եւ այդ այսի շրջանակում շատ արդյունավետ համաձայնեցումներ են ձեռք բերվել։ Բարոյ մո մանտերե Ղաֆոս منطقه بسیار حیاتی است و امنیت ملی ما در صلح و ثبات در منطقه قفقاز است. ուրեմն հարավային Կովկասը մեզ համար շատ կենսական նշանակություն ունի եւ ազգային անվտանգությունը դա խաղաղության եւ գայունության պահպանումն է տարածաշրջանում։ Սիասատ ما از زمان استقلال جمهوری های شوروی سابق همواره بر صلح و آرامش و ثبات در منطقه همجوار خودمون بوده و این سیاست رو ادامه میدیم به شمول احترام به حاکمیت و تمامیت ارضی همه کشورها که از ابتدا این سیاست رو دنبال کرده. ուրեմն Իրան-Իսլամական Հանրապետության քաղաքականությունը պետք է նշեմ, որ անգամ խորհրդային միության ժամանակվանից հետո եղել է տարածաշրջանում խաղաղության, գայունության պահպանումը եւ ինչպես նաեւ տարածաշրջանում սահմանամերձ երկրների հետ եւ մենք այս քաղաքականությունը շարունակում ենք եւ հարգում ենք բոլոր երկրների ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը։ در 30 سال گذشته در بحران قره‌باغ سعی کردیم به عنوان یک همسایه خوب برای آذربایجان و ارمنستان تلاش کنیم این بحران با روش‌های مسالمت‌آمیز حل و فصل بشه بر اساس احترام به حاکمیت و تمامیت ارضی. Վերջին ուրեմն 30 տարվա ընթացքում խոսքը գնում է Ղարաբաղյան հակամարտության ժամանակ ընթացքին մենք մեր լավ հարևան Ադրբեջանին եւ Հայաստանին աշխատել ենք օգտակար լինել որպեսզի այս ճգնաժամը խաղաղ լուծում ստանա و همینطور بر اساس احترام به حقوق همه مردم در این مناطق
եւ ինչպես նաեւ ուրեմն լուծում ստանա հարգել եւ մենք հարգել ենք ուրեմն տարածքային ամբողջականությունը այդ երկու երկրների եւ ինչպես նաեւ ինքնիշխանությունը եւ այդ ժողովուրդների նաեւ իրավունքներին ենք հարգել Այս շուրու է բուհրան ջդիդ համ تلاش ویژه‌ای کردیم برای داشتن نقشی در حل و فصل من جمله اعزام نماینده ویژه جمهوری اسلامی معاون وزیر خارجه به منطقه իսկ նոր այս ճգնաժամի ընթացքում մենք հատուկ ջանքեր ենք գործադրել ուրեմն լուծման որպեսի մեր դերակատարություն ունենանք ճգնաժամի լուծման համար այդ իսկ պատճառով մեր հատուկ բնակնացին այսինքն ԱԳՆ-ն նախարարի տեղակալին գործուղեցինք տարածաշրջան Այս տանիշ‌های دو هفته گذشته هم بسیار نگران Եվ շատ մտահոգ ենք վերջին երկու շաբաթվա ընթացքում տեղի ունեցած սրացումներից ضرورت خویشتنداری در این تنش‌ها و همراه با احترام به حاکمیت و تمامیت ارضی رو بارها متذکر شد Եվ անգամներ մենք զգուշացրել ենք որպեսի զսպացություն ցուցաբերեն զսպացություն ցուցաբերվի եւ հարգվի ուրեմն ինքնիշխանությունը در این سفر تلاش بنده این است که بتوانم به عنوان یک نماینده یک کشور همسایه که مستقیما از هر گونه اختلاف و تشنج در این منطقه رنج میبره کمک بکنیم به نزدیک شدن دیدگاه ها Եվ կոնկրետ իմ այս այցի նպատակը հետևյալն է, որպեսի ջանքեր գործադրեմ, որպես հարևան երկրի ներկայացուցիչ, ցանկացած ուրեմն սրացման հետևանքով, որ մեր երկիրը դրանից մտահոգված է, կարողանանք օգտակար լինել, որպեսի այդ նմանատիպ սրացումները լուծում ստանան։ Գուտուգոյ մուֆասսալի դիրուզ դար Ադրբեջան դաշտամ, ամբուս համ با گفتگوهای بسیار مهمی با جناب عالی کار رو شروع کردیم و امیدوارم در ادامه گفتگوها با جناب آقای نخست وزیر و جناب آقای رئیس جمهور بتوانیم حوزه هایی برای حل و فصل مشکلات پیش آمده در چند هفته گذشته پیدا کنیم ուրեմն ես երեք շատ հանգամանալից զրույց եմ ունեցել Ադրբեջանում եւ այսօր նաեւ շատ կարևոր հարցեր եմ շրջանակում ես նաև զրույց եմ ունեցել ձեզ հետ եւ կշարունակվի մեր այս հանգամանալից զրույցները եւ դրանից հետո կհանդիպենք նաեւ մեծարկող վարշապետի եւ դրանից հետո մեծարկող նախագահի հետ Հայաստանի Հանրապետության եւ կփորձենք գտնել հույսով եմ որ կարողանանք գտնել ուրեմն տարբերակներ այս վերջին ժամանակահատվածում սրացած իրավիճակի համար լուծումներ գտնելու تأکید کردیم و میکنیم که مرزهای بین المللی و تمامیت ارضی کشورها و تغییر جغرافی های منطقه خط قرمز جمهوری اسلامی است. մենք ընդգծել ենք և դարձյալ ընդգծում ենք միջազգայինորեն ճանաչված սահմանները և ինչպես նաև տարածքային ամբողջականությունը դա մեր կարմիր գիծն է نکات مثبت و مهمی رو دیروز شنیدم در راستای این سیاست و امروز هم نکات مشابهی رو شنیدم امیدوارم که با تکیه بر این مشترکات بتوانیم کار خوبی رو انجام بدیم برای کنترل تشنج و تنش ես երեք շատ դրական նկատառումներ մտքեր լսեցի եւ նմանատիպ նաեւ նկատառումներ եւ մտքեր այսօրվա հանդիպման ժամանակ ես լսեցի հույսով եմ որ համատեղ մենք կարողանանք լավ աշխատանքներ իրականացնել նման սրացումները վերացնելու ուղղությամբ ումիդվարիմ կե մանտաղի մա բե սամտ սոբատ համկարի و ارتباطات گسترده تر بین همه کشورهای منطقه سیر بکنه و به این سمت حرکت بکنه و یک بار دیگه من از میهمان نوازی گرم و صمیمانه شما تشکر بکنم و خوشحالم که در ایروان هستم
Եվ ես հույսով եմ մեր տարածաշրջանը դեպի կայունություն, համագործակցություն եւ ընդլայնված եւ կապերի հաստատման ուղղությամբ կուղորդվի եւ բոլոր երկրների միջև տարածաշրջանի երկրների միջև այդ ընդլայնված կապերը կհաստատվեն եւ ես դարձյալ շնորհակալություն եմ հայտնում ջերմ ընդունելության համար եւ ուրախ եմ, որ գտնվում եմ Երևանում։